2025 թվականի մարտի 6-ին Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը դիմել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությանը ինձ պատասխանատվության ենթարկելու պահանջով եւ ներկայացրել է իր հիմնավորումները կամ իր հիմքերը, ինչու է նա նման բան պահանջել։ Ինձ հրավիրել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ամիսներ շարունակ այդ հարցը քննվել է եւ կայացվել է որոշում, ինչի մասին վարչապետը ասաց, ինչը ես չեմ ընդունում։ Ես ընդունում եմ, որ իմ գործունեության հետևանքով, այո, պետք է Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինձ առնվազն շնորհակալություն հայտներ եւ դուք ասեցիք, նաև կարող էր մեդալ տալ, դեմ չէի լինի, բայց ես ստացել եմ խիստ նկատողություն, ինչը ես չեմ կարող ընդունել, եւ եթե կան փաստեր, որոնք հակառակի մասին են վկայում, կխնդրեմ դրա մասին հրապարակեն, ես առիթ կունենամ ավել պատասխանելու, բայց այս պահին չեմ ուզում բացել այն քննարկումը, որը տեղի է ունեցել ամիսներ շարունակ։ Եթե կլինեն սրա հետ կապված հարցեր կամ կլինեն գործընկերներ, ովքեր կորոշեն կամ կասեն, որ եկեք ամբողջությամբ հանրայնացնենք, ես միայն ուրախ կլինեմ։ Շնորհակալ եմ շատ։